Ուրեմն Արամ Զավենովիչ, հա, Արամ Զավենին ուրեմն բան խորհուրդ կտամ, ինքը թող իր քաղաքական ապագայի մասին մտածի, որ ամենայն հավանականությամբ Նիկոլ Փաշինյանի ձեռնոտը չի լինի, որպեսզի Արամ Սարգսյանը առանձին գնա ընտրությունների եւ Նիկոլից ինչ որ ձևի ձայներ վերցնի, Երևանի ավագանու դառը փորձը Նիկոլ Փաշինյանը արդեն իմ կարծիքով յուրացրել է, երբ որ հիմա Տիգրան Ավինյանը կախված է Արամ Սարգսյանի քմահաճույքներից, հա, այսինքն Արամ Սարգսյանի թաղապետը կարող է մարծեցի ուղիղ եթերում եւ երկար ժամանակ դիմադրի հրաժարական չտա, այս փորձել են այս սցենարից խուսափել, եւ երկրորդը Նիկոլ Փաշինյանը պետք է շլացուցիչ հաղթանակ, հա, եթե ինքը հավաքի, չգիտեմ, 27%, 10% էլ Արամ Սարգսյանը հավաքի, իրեն ձեռնտու չէ այդ վիճակը, իրեն ավելի լավ կլինի, ինքը ինչ որ ձևի Արամ Սարգսյանը տեղավորի ՔՊ-ի հետ ինչ որ մի բլոկի մեջ եւ այնտեղ մեծ բանով ցույց տա, որ տեսեք ես ինչքան ուժեղ տղա եմ, էլի, որ մնացած բաները անի։